Բարի օր, Ազատություն TV-ի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Երևանում գլխավոր դատախազության շենքի առջև այժմ ողոքի ակցիա է։ Հավաքվել են տարբեր տարիների ընթացքում հանրապետական ծննդատանը երեխա ունեցած կանայք, որոնք կասկածներ ունեն, որ իրենց երեխաներին խլել են իրենցից։ Նրանք դժգոհում են, որ Հայաստանի տարբեր դատարաններ վերջի շրջանում բաց են թողել երեխաների ապօրինի որդեգրման գործով անցնող բոլոր 5 մեղադրյալներին։ Օրինակ ծննդատան ղեկավար Ռազմիկ Աբրահամյանն ազատ է արձակվել հիմնավոր կասկածի բացակայության պատճառով։ Ինչ որ մեկը կընդունի, ես պահանջեցի, որ գլխավոր դատախազը անձամբ ընդունի, նրանք մերժեցին, ասեցի այդ դեպքում ես չեմ բարձրանա վերև ու բոլորս պահանջում ենք, որ գլխավոր դատախազը ինքը դուրս գա ու պարզաբանում տա։ Ի վերջո նրա կոչումը, միգուցե պարտավորեցնի, որ նա հարգի մեր մայրերի վիշտը ու նեղություն տա ընդամենը 10 րոպեով իջնի ներքև։ Հակառակ դեպքում մենք այստեղից չենք գնա։ Չեք կարծում, որ եթե արդեն բողոքացել են իրենք, դա արդեն դիրքորոշում է։ Ես ոչինչ չեմ կարծում, ուզում եմ նրանցից լսել։ 3 տարածել են տեղեկություն, որ ամսի 3-ին կոնկրետ ռազմական արդյունք չեմ տեսնում, ոչ մի արդյունք ես չեմ տեսնում իրենց բողոքարկածից, չբողոքարկածից, ուզում եմ անձամբ իրենց տեսնել ու բոլորը ուզում են իրենց լսել։ Ես մենակ մի խնդիր չեմ, մի անձ չեմ, որ ես բարձրանամ, ես լսեմ, ես դուրս գա։ Նրանք պարտավոր են հարգել մեր մայրերին։ Նրանք ի վերջո երկրի պատկան մարմիններն են, ինչ է նեղություն է 10 րոպեով դուրս գալ ու ինչ որ դժգոհություն հայտնել։ Այժմ 3 Երևանի Դալմագարդեն մոլում տեղի ունեցածի մասին։ Երեկոյան 911 ծառայությունն ահազանգ էր ստացել, որ Դալմայում տևական ցնցումներ են եղել, իսկ մարդիկ տարհանվել էին ենթադրելով, թե երկրաշարժ է քաղաքում։ Մասնագետներն ուսումնասիրում են այժմ տեղային ցնցման պատճառները, որը զգացվել է հատկապես առևտրի կենտրոնի 2-րդ հարկի մի հատվածում։ 3 երեկոյան տեղեկություն տարածվեց, թե Դալմագարդեն մոլ առևտրի կենտրոնում ցնցումներ են եղել։ Ահազանգ նարտակարգ իրավիճակների նախարարությունում ժամը 18:40-ի սահմաններում էին ստացել ու անմիջապես դեպքի վայր ժամանել։ Ինչ փրկարարների ժամանումը, սակայն, առևտրի կենտրոնից քաղաքացիները շտապել էին դուրս գալ։ Մենեջերն ասեց դուրս եկեք երկրաշարժը, ելբոշում բան չգիտեմ։ Այսինքն ինչ ձայներ, ցնցումներ լսել են։ Ասացին դուրս բաց արել, ես ներսն էի, բան չլսեցի։ Իսկ որ հատվածում եք եղել։ Առաջի հարկը։ Իսկ ինչ ասացին ձեզ տարածքի աշխատակիցները։ Չգիտեմ, ասացին երկրաշարժը դուրս եկեք տարածքը ազատեք, ելբոշում բան չգիտեմ։ Ցնցման լուրը տարածվելուց հետո Ազատության արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը տեղեկացրեց, որ ցնցումներն ամենևին էլ կապված չեն եղել երկրաշարժի հետ։ Մեր տեխնիկայները ոչ մի բան չեն գրանցել եւ երկրաշարժի մասին տեղեկություն չկա։ Դա մարդկանց ասել էին, իբրև թե այդպեսի բան եղել։ Իսկ առևտրի կենտրոնի տարածքում ծառայություն էին իրականացնում ոստիկանության, ինչպես նաև շտապօգտության աշխատակիցները։ Ոստիկանները ժամանակ առ ժամանակ առևտրի կենտրոնի մոտեցող քաղաքացիներին հորդորում էին, որպեսզի հեռավորություն պահպանեն, անվտանգությունից ելնելով։ Իսկ հենց առևտրի կենտրոնում ժամեր շարունակ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներն ուսումնասիրություն էին իրականացնում, հասկանալու համար, թե ինչն է եղել ցնցման պատճառը։ Դեռ վարկածներ են միայն։ Այն բնակության պաշտպանության վարչության պետ Գրան Գիդաչյանի խոսքով վարկածներից մեկը, որ դա արտակին ինչ որ ինժեներական տեխնիկայի կամ որևիցե լուրջ շինարական աշխատանքների հետևանքն է, բայց ամեն դեպքում դեռ շուտ է։ Իսկ հայտի է ձեզ, արդյոք տարածքում շինարական աշխատանքներ իրականացվում են հարակից տարածքներ, թե կներեք դա մեր լիազորությունից դուրս է գալիս։ Այս ընթացքում չեք բարձել։ Այս պայի դրությամբ ես նախորդ հարցազրույցում ասացի, որ մի 30 րոպե տևած այդ դողոցից, այդ շարժից հետո դա կտրուկ դադարել է, ներկապային ոչ մի շարժ, ոչ մի դողոց շենքում չկա, չի նկատվում։ Իսկ թե երբ պարզ կլինի ինչն է եղել տեղային ցնցման պատճառը, այնի ծառայժմ չեն հայտնում։ Հայտնի է միայն, որ ցնցումը նկատվել է 3-րդ հարկի խանութներից մեկում։ Առևտրի կենտրոնից էլ հայտնում են, չնայած առայժմ անց ստանալու պատճառ չկա, սակայն անվտանգության համար իրենք այսօր չեն աշխատելու։ Նախ երեկոյան Միացյալ Նահանգների անանուն պաշտոնյաները, ապա արդեն Կանադայի ու Բրիտանիայի վարչապետերը հայտարարեցին, որ Իրանում Ուկրաինայի միջազգային ավիաուղիների Boeing 737-ի կործանման պատճառն ամենայն հավանականությամբ իրանական հրթիռն է, որն օդանավը խոցել է գուցե ոչ դիտավորյալ։ 176 մարդու կյանք խլած օդանավի անկման պատճառը, ըստ մասնագետների, կարող է ռուսական արտադրության տոր հրթիռը լինել։ Իրանական կողմը շարունակում է
ասել, որ այս տեսակետները անհեթեթ են, իսկ ուկրաինական կողմը դեռևս զգուշավոր է իր հայտարարություններում։ Կանադայի վարչապետը դարձավ առաջին պաշտոնյան, ով 3 հրապարակավ հայտարարեց, ապացույցներ կան, որ Իրանն է խոցել ուկրաինական միջազգային ավիաուղիների օթանավը։ Մենք բազմաթիվ անպատասխան հարցեր ունենք եւ չենք հանգստանա, քանի դեռ չենք գտել պատասխանները, պնդեց Ջաստրին Թյուդոն եւս մեկ անգամ ցավակցելով զոհերի հարազատներին։ 2 օր առաջ Թեհրանի մերձակայքում տեղի ունեցած այս աղետի հետևանքով զոհվել էր 176 մարդ, որոնցից 63-ը կանադայի քաղաքացի։ We have intelligence from multiple sources, including our allies and our own intelligence. The evidence indicates that the plane was shot down by an Iranian surface-to-air missile. Մենք մի քանի աղբյուրներից այդ թվում մեր դաշնակիցներից ու մեր սեփական հետախուզությունից ստացված տվյալներ ունենք, որոնք վկայում են, ինքնաթիռը խոցվել է իրանական երկիրոց տեսակի հրթիռով։ Հնարավոր է, որ դա տեղի ունեցել ոչ դիտավորյալ, հայտարարել Կանադայի վարչապետը։ Ժամեր անց Թրյուդոյին միացան Մեծ Բրիտանիայի եւ Ավստրալիայի վարչապետերը։ Այժմ արդեն հստակ տեղեկատվություն կա, որ օթանավը կործանվել է իրանական հրթիռով, հայտարարեց Բորիս Ջոնսոնը, կրկին ընդգծելով, աղետն ամենայն հավանականությամբ տեղի ունեցել ոչ մի դուռնավոր։ Urgent de-escalation. Պաշտոնական այս հայտարարություններից առաջ նույն տեղեկատվությունը տարածել էին ամերիկյան լրատվամիջոցները, հղումանելով Պենտագոնի, ինչպես նաև Միացյալ Նահանգների եւ Իրաքի հետախուզության իրենց աղբյուրներին։ CBS հեռուստաընկերությունը հաղորդել էր, արբանյակներն արձանագրել են 2 հրթիռների արձակման ինֆրակարմիր հետքեր, ինչին քիչ անց հետևել է պայթյունը։ Newsweek-ի աղբյուրները պնդել էին, ուկրաինական Boeing-ը խոցվել է ռուսական արտադրության Tor հրթիռով։ Պաշտոնական Պենտագոնը մինչ այս պահը չի հերքել, բայց եւ չի հաստատել այս պնդումները։ Նախագահ Թրամփը սակայն ժամեր առաջ լրագրողների հետ զրույցում հայտարարեց, արժանը հավատ չի համարում պնդումները, թե աղետը տեղի ունեցել տեխնիկական անսարքության հետևանքով, վարկած որ նաղետից անմիջապես հետո առաջ է տանում պաշտոնական Թեհրանը։ Կասկածներ ունեմ, որ ինչ որ մեկնային կողմում սխալմունք է թույլ տվել, կատարվածը սարսափելի բան էր, հայտարարել է Սպիտակ տան ղեկավարը։ Իրանի պաշտոնական աղբյուրները անհետ են որակում այս պնդումները։ Գիտականորեն անգամ անհնար է, որ ինքնաթիռը խոցված լինի հրթիռով, այս մասին ասեկոսները տրամաբանությունից զուրկ են, ինքնագործակալությանն ասել է Իրանի քաղավիացիայի ղեկավար Ալի Աբեջադեհը։ Իրանցի ակտիվիստ Նարիման Ղարիբը մինչդեռ 3 շիրական մի տեսանյութ էր տարածել, որտեղ ենթադրաբար երևում է, ինչպես է հրթիռը խոցում ուկրաինական օթանավը։ Միջազգային հետաքննող բլինքեթ խումբը վերլուծելով արկատեվյալները նախնական եզրակացությամբ դելեր։ Տեսանյութը նկարահանվել է Թեհրանից ոչ հեռու գտնվող Փարանդ քաղաքի բնակավայրերից մեկում։ Նույն եզրակացությանն են եկել նաև New York Times-ի փորձագետները։ Ամերիկյան հեղինակավոր կազմակերպություններից մեկի Missile Defense Advocacy Alliance-ի հիմնադիր Ռիքի Էլիսոնը Reuters-ի հետ զրույցում սեփական վարկածն է առաջ քաշել։ Փորձագետը փաստել է, որ մինչ օթանավի կործանումը Իրանը հարձակվել էր Իրաքում տեղակայված ամերիկյան բազաների վրա, ինչից հետո երկրի զինված ուժերը բերվել էին բարձր մարտական պատրաստության ամերիկացիների հնարավոր պատասխանին հակազդելու համար։ Չի բացառվում, որ լարված այդ իրավիճակում ինչ որ մեկը մարդատար ինքնաթիռը շփոթել է ռազմականի հետ, կարծիքի հայտնել ռազմական ոլորտի փորձագետը փաստելով, երբ հրթիռն արձակված է վերջ, այլևս անհնար է այն շեղել իր թիրախից։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատն ընդունել է բանաձև, որով սահմանափակում են Իրանի ռազմական հարվածներ հասցնելու հարցում նախագահ Դոնալդ Թրամփի հնարավորությունները։ Փաստաթուղթը ապա քննարկվելու է Սենատում։ Քվեարկությունից ժամեր առաջ ներկայացուցիչների տանխոսնակ Փելոսին հայտարարել է, թե չի կարծում, թե սպանելով Սուլեյմանին, Թրամփի վարչակազմը Միացյալ Նահանգները դարձրել է ավելի անվտանգ երկիր։ Ներկայացուցիչների պալատի ընդունած այդ բանաձևը պարտադիր ուժ չունեց ցողը։ Աբխազիայի ուժային կառույցներն աշխատում են ուժեղացված ռեժիմով, երկրում կարող է անգամ արտակարգ դրություն սահմանվել։ Այս մասին հայտարարել է Աբխազիայի նախագահ Ռաուլ Խաջինբան անվտանգության խորհրդի նիստից հետո 3 ուշ երեկոյան։ 3 Վրաստանի անջատական երկրամաս Աբխազիայի մայրաքաղաքում ցուցարարները ներխուժել էին փաստացի նախագահ Ռաուլ Խաջինբայի նստավայր ու պահանջել էին նրա հրաժարականը։ Մի քանի տասնյակ ցուցարարներ կոտրել էին շենքի առաջին հարկի գրեթե բոլոր ապակիները և այդ ընթացքում էլ հարյուրավոր այլ ցուցարարներ շենքին հարող հրապարակում վանկարկում էին Խաջինբա հերացիր կարգախոսը։
Վերադառնանք Հայաստան, այս տարվա հունվարի 1-ից ուժի մեջ մտած հարկային օրենսգիրքն արտոնություններ է տալիս մինչև 24 միլիոն տարեկան շրջանառություն ունեցող ձեռնարկություններին, որոնք կկոչվեն միկրոբիզնես։ Նախկինում փոքր շրջանառություն ունեցողների մի մասն ամեն դեպքում օգտվում էր արտոնություններից։ Միայն թե հիմա բարձրացվել է շրջանառության շեմը, ավելի ընդգրկուն է դարձել գործունեության շրջանակը, որտեղ գործող բիզնեսները կազատվեն հարկերից, եթե բացի 24 միլիոն շրջանառության շեմից նոր հարկային օրենսգրքով նորություն է նաև իջեցված եկամտային հարկը, որը միկրոբիզնեսի աշխատողների համար ֆիքսված ընդամենը 5000 դրամ է։ Հունվարի 1-ից հարկային օրենսգրքում ուժի մեջ մտած փոփոխություններով սկսում է գործել միկրոձեռնարկատիրություն հասկացությունը։ Կառավարության նիստում այս մասին հայտարարեց նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Միկրոբիզնեսը ազատել ենք հարկերից։ Հարկային արտոնություններ ենթադրող այս համակարգն իր մեջ միավորում է 24 միլիոն դրամից պակաս շրջանառություն ունեցող այն անհատներին եւ ձեռնարկություններին, որ հիմնականում ինչ որ բան են արտադրում կամ ծառայություն մատուցում։ Ծառայությունների դեպքում արտոնություններից չեն օգտվի տրանսպորտային, ֆինանսական, փորձագիտական, խորհրդատվական, բժշկական բնույթ ունեցողները։ Առևտրի հանրային սննդի ոլորտները Երևանում արտոնություն չեն ունենա, սակայն մարզերում նրանց այդ հնարավորությունը կտրվի։ Միայն թե առևտուրը չպետք է իրականացվի տոնավաճառների կամ առևտրի կենտրոնների տարածքում։ Տարեկան մինչև 24 միլիոն դրամի շրջանառություն ունեցող ինքնազբաղվածների համար ոչինչ չի փոխվի։ Նրանք են օրինակ արհեստավորները, տարբեր դասընթացներ վարողները, հանդիսավարները, ստեղծագործողները եւ հյուրատուն ունեցողները։ Ընտանեկան բիզնես ունեցողները նախկինում մի շարք սահմանափակումներ ունեին, որպեսզի աշխատեին հարկային արտոնյալ ռեժիմում, բոլոր աշխատողները պետք է մեկ ընտանիքի անդամ լինեին եւ նրանց շրջանառությունը չպետք է գերազանցեր 18 միլիոն դրամը։ Հունվարի 1-ից արդեն ընտանեկան բիզնես վարողները կարող են ներգրավել վարձու աշխատողներ, որոնց հետ ազգակցական կապ ունեն։ Շրջանառության շեմն էլ բարձրացվել է 18 միլիոնի փոխարեն չպետք է գերազանցի 24 միլիոնը։ Հարկերից նրանք պետք է վճարեն միայն իրենց աշխատողների համար արտոնյալ եկամտահարկ, ֆիքսված 5000 դրամ անկախ աշխատավարձի չափից, սոցվճար եւ դրոշմանիշային 1000 դրամները։ Ինչ վերաբերում է արտոնագրային վճարով աշխատողներին, ապա հունվարից արտոնագրային հարկը եւս վերացվում է։ 24 միլիոն դրամից պակաս շրջանառություն ունեցողները, որ ընդգրկված չեն օրենքում նշված բացառությունների ցանկում, ամենաշատն են շահում այս փոփոխություններից։ Նրանք կվճարեն անհամեմատ ավելի քիչ հարկ, քան նախկինում էր։ Նախ նրանք այլևս չեն վճարի արտոնագրային վճարը։ Իրենց աշխատողների համար կվճարեն ոչ թե 23% եկամտահարկ, այլ միայն ֆիքսված 5000 դրամ, անկախ աշխատավարձի չափից։ Սոցվճարը եւ 1000 դրամները պահպանվում են։ Արտոնություն ունեցողների ցանկում են հայտնվում նաեւ Հայաստանում շատ տարածված գեղեցկության սրահները եւ ավտոտեղ սպասարկման կենտրոնները։ Եթե դիտարկենք պայմանական, օրինակ 100 000 դրամ, եթե աշխատավարձ էր վճարում Վարսավիրանոցը աշխատողին, ստացվում է, որ 23%, այսինքն 23 000 դրամ եկամտային հարկ էր վճարում, հիմա վճարելու է 5000 դրամ, ու գումարած 23000 դրամի վճարում էր նաև 15000 դրամ, այսինքն մեկ աշխատողի համար տվյալ Վարսավիրանոցը վճարում էր 38000 դրամ, այս պարագայում վճարելու է 5000 դրամ, այսինքն 38000-ը փոխարինվում է 5000 դրամով, սակայն նա վճարում է նույն ձևով սոցվճարները եւ դրոշմանշային վճարը։ Ֆինանսների նախարարության հաշվարկի համաձայն պետական բյուջեն այս փոփոխությունների արդյունքում կկրի 27.5 միլիարդ դրամի կորուստ։ Հարկ վճարողների պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահ Փայլակ Թադևոսյանն ասում է, իր համար այս արտոնությունների տրամաբանությունը հասկանալի չէ։ Սուբյեկտների շրջանակին արտոնություն եթե տրվում է, այդ պետքա լինի բացատրելի, որևէ նպատակ հետապնդելով եւ լինի ժամկետային։ Հիմա այս առումով չեմ կարծում այն գործնեության տեսակների համար, որով օրինակ արտոնություն, որով ընկնում են այս հարկ չվճարելու այս արտոնյալ ռեժիմի տակ այդ միկրոձեռնարկատիրության սուբյեկտների, որ դրանք շատ կարևոր են Հայաստանի զարգացման համար, հարթանու տնտեսական վիճակի աշխուժացման համար կարևոր են։ Բայց եկեք մտածենք, օրինակ, միգուցե կառավարությունը ավելի ուրիշ կայլեր մտածել այդ հնարավոր աշխուժացման համար։ Լուրերի այս թողարկման այսքանը։ Ուղիղ եթերում կլինենք նաև ժամը 14-ին, մինչ այդ ժամը։